հապակեպատ խցի մեջ, մշտապես գլուխը կախ, մեջքով դեպի դահլիճ է նստած երիտասարդը Վալերի Պերմյակովն է։ 2015-ի հունվարի 12-ին Ավետիսյանների ամբողջ ընտանիքը սպանելու մեջ մեղադրվող զինվորականը։ Օգոստոսի 12-ի առավոտյան ժամը 9:30-ից Գյումրու ռուսական 102-րդ ռազմաբազայում հատուկ պատրաստություններ էին։ Այստեղ արտագնանիստեր անցկացնում Ռուսաստանի Դաշնության 5-րդ կայազորային ռազմական դատարանը։ Հանգիստ, անտարբեր, միայն այո կամ ոչ պատասխաններով, երբեմն էլ նիթհող Պերմյակովը այս անգամ մեղադրվում էր միայն զենքով դասալքության, զենք զինամթեր կապշտակելու և ապօրինի կրելու մասով։ Մեկ օրում քննելով 72 հատորանոց գործը, դատարանը կարդաց մեղադրական դատավճիռ, Պերմյակովին դատապարտելով 10 տարվա ազատազրկման խիստ ռեժիմով։ Պերմյակովա Վալերիա Պավլովիչը признать виновным, назначить Пермякову окончательное наказание в виде лишения свободы сроком на 10 лет с отбыванием в исправительной колонии строгого режима. Սպանության մասով Ավետիսյանների հարազատների շահերը ներկայացնող փաստաբան Լուսինե Սահակյանն ասաց, որ դատավարությունն իր վրա բացասական տպավորություն թողեց։ Պրակտիկայում նման դատական քննություն չի եղել, որ 72 հատոր քրեական գործի պայմաններում դատական քննությունն ավարտվի 1 օրում։ Ես նույնիսկ չեմ պատկերացնում, թե ինչպես էին, ասենք, մեղադրող կողմը, պաշտպանական կողմը, ճառերին ի սկզբանե է պատրաստ, 72 հատորը հրապարակվեց ընդամենը 1 ժամվա ընթացքում, և ասեմ, որ արտառոցը այս դատավարության ընթացքում նաև Պերմյակովի պահվածքն էր, որը շատ անտարբեր էր դատավարությանը։ Պերմյակովը ներկայացված մեղադրանքներն ընդունել էր ի սկզբանե, դատարանում խոսել չցանկացավ, միայն վերջին խոսքի իրավունքից օգտվեց, ասելով, որ զղջում է ու կկրի ցանկացած պատիժ, որ կսահմանի դատարանը։ Ռազմաբազայում էին նաև հունվարի 12-ին սպանված Ավետիսյանների ընտանիքի հարազատները, նշանակված 10 տարվա պատիժը նրանց չէր հետաքրքրում։ Իմ տեսածս վիշտ ենք անծաններ, որ ես կյանքում այդ հարուշ տարիներ էր ու անցնի, ես չեմ կրնա այդ վիշտը, մորանամ, որ ինչ-որ մի բան սպոպ է, իրան ուզում են սպանեն, ուզում են դատապարտեն հազար տարիներով, իմ վիշտս մնում է իմ վիշտս։ Պերմյակովը դատարանում չխոսեց, բայց խոսեցին նրա նախաքննական ցուցմունքները։ Ըստ դրանց զինվորականը հունվարի 12-ից մի քանի օր առաջ էր պլանավորել իր փախուստը զորամասից, ասել էր, թե չի ուզում ծառայի, հարազատներին էր կարոտել, ուզում էր տուն վերադառնալ։ Ըստ ցուցմունքի երիտասարդ զինվորը որոշել էր զենքով վախեցնել որևէ մեկին և հագուստու գումար հափշտակել, ինչից հետո կանցներ հայ-թուրքական սահմանը, որտեղ նախատեսում էր վաճառել զենքը, դրանով նաև պետք է ճանապարհին շներից պաշտպանվեր։ Սահմանը հատելուց հետո Պերմյակովն ուզում էր վերադառնալ իր հայրենի շրջանները ու թաքնվել ինչ-որ գյուղում։ Ավետիսյանների տանը Պերմյակովն ըստ ցուցմունքի հայտնվել է պատահաբար, ցանկանում էր նրանց տնից գումար վերցնել, իսկ մեկ այլ տնից հագուստ։ Ավետիսյանների տանը ռուս զինվորականն ըստ ցուցմունքի մնացել է 10-ից 15 րոպե։ Տեղանքին ծանոթ չի եղել, երբ մտել է տուն, մարդիկ քնած են եղել, բայց արթնացել են, ինչից էլ նա վախեցել է և սպանել նրանց, թողել ամեն ինչ, փոխել հագուստը, վերցրել որոշակի գումար և փախել։ Ես չեմ հավատում, ուզում է աշխարհը փուլ կա, ես չեմ հավատակյանքում, ինքը մենակ հնարավոր չէր ես կամ բան աներ։ Ես հավատում, ինքը ասում է, մտա, վախեցա, սկսեցի կրագել, ինչ կա, մի անգամ ջուր էր խնդրում, մյուս անգամ հագուստի համար է մտել, մյուս անգամ գումարի համար է մտել, տարբեր բան է։ Պերմյակովի որպես ՎԿ ներգրաված ծառայակից ընկերները նրանից բացասական բան չէին տեսել, ասում էին դրական կողմերով է իրեն դրսևորել, չնայած որ մինչև Գյումրի տեղափոխվել է իր նախորդ զորամասից 8 անգամ փախուստի է դիմել։ Ցուցմունքներում Պերմյակովն ասել էր, որ իր պլանների մասին ոչ ոք չի իմացել։ Դատարանում հրապարակվեցին նաև իրականացված փորձաքննությունների եզրակացություններ։ Արտառոց էր փորձագետի եզրակացությունը, համալիր փորձաքննության եզրակացությունը, որով Պերմյակովը ճանաչվել է լիարժեք առողջ և ոչ ագրեսիվ վարքով անձնավորություն։ Փաստաբան Սահակյանը զարմանք հայտնեց, թե ինչպես կարող էր 7 հոգու սպանած անձը համարվել ոչ ագրեսիվ։ Ավետիսյանների ընտանիքի սպանդից հետո մի շարք հարցեր շարունակում են անպատասխան մնալ։ Սպանությունների մասով Պերմյակովի ցուցմունքները ռուսական դատարանում չընթերցվեցին, այդ մասով գործը քննվելու է հայկական դատարանում։ Ինչ է թաքնված Պերմյակովի անտարբեր լռության տակ, գուցե պարզվի հայկական դատարանում։ Արտակ Համբարձումյան, Հակոբ Մանուկյան, Civilnet. Thank you.